Ռուսաստանին անհրաժեշտ է Հայաստանում հնարավորինս պասիվ ընկճված իշխանություն։ Մեր զրուցակիցն է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը Նիկոլ Փաշինյանի քայլը խիզախ որակեց։ Կարող ենք արձանագրել, որ սրանով Պուտինը իր աջակցությունն է ցուցաբերում Փաշինյանին։ Այստեղ ոչ մի նորություն չկա, քանի որ Ռուսաստանը ավարտել է միայն տեխնիկական մասը իր առաքելության, բայց այդ առաքելությունը ունի նաև քաղաքական բաղադրիչ և դա իրականացնելու համար դեռ մի քանի ամիս պետք կլինի։ Բնականաբար, այս փուլում, որպեսզի չհանդիպի որևէ խնդրի, Ռուսաստանին անհրաժեշտ է Հայաստանում հնարավորինս պասիվ և նույնիսկ կարող են օգտագործել ընկճված իշխանություն, որը սեփական նախաձեռնողականություն հանդես չի բերելու։ Անկախ նրանից, այդ նախաձեռնողականությունը ի վնաս կլինի Հայաստանի թե հոգուտ, ամեն դեպքում Մոսկվային պետք չէ, որ այստեղ որևէ շարժ լինի։ Այդ պայմանները, այդ միջավայրը ապահովելու համար Ռուսաստանին ակնհայտորեն ձեռնտու է այն իշխանությունը, այն կառավարությունը, որը ունենք այսօր։ Հարցը նույնիսկ այն չէ, թե ով ինչ է ստորագրել և ինչ խիզախություն է ցուցաբերել այն ստորագրելիս, այլ թե ինչ է տեղի ունենում հետո։ Իսկ հետոն կառավարության ունակությունն է, ինքնուրույն քայլեր ձեռնարկելու և լուծելու այն մարտահրավերները, որոնց առջև կանգնած է Հայաստանը։ Դա ենթադրում է արդյունավետ աշխատանք, նախաձեռնողականություն, վստահություն հասարակության կողմից, այդ հասարակությունը մոբիլիզացնելու ցանկություն։ Քանի որ նախաձեռնությունը և Հայաստանում և Արցախում լիովին իր ձեռքն է վերցրել Ռուսաստանը, այդպիսի լրացուցիչ սուբյեկտ, որը հանդես կբերի նախաձեռնողականություն, պետք չէ Մոսկվային։ Ես այստեղ եմ տեսնում այդ հայտարարությունների իմաստը։ Ընդդիմությունը պահանջում է Փաշինյանի հրաժարականը, վերջինս էլ ասում է, որ նրանք այդքան վստահության քվեչ ունեն, որ նման պահանջ դնեն։ Ես կարծում եմ, որ երկուսն էլ ճիշտ են, և վարչապետն է ճիշտ, երբ ասում է, որ ընդդիմությունը չունի վստահություն, և ընդդիմությունն է ճիշտ, երբ ասում է, որ կտրուկ ընկել է վստահության պաշարը, որը ուներ իշխանությունը մինչև պատերազմը։ Դա ենթադրում է, որ մեզ այսօր երևի անհրաժեշտ է, որ լուրջ փոփոխություններ լինեն մեր քաղաքական դաշտում և հնարավորինս շատ առողջ, չվարկաբեկված վստահություն ձեռք բերելու հավակնող նոր քաղաքական ուժեր գան։ Դա չի նշանակում, որ լիովին պետք է փոխվեն անձինք, որոնք առավել հայտնի են որպես քաղաքական գործիչներ, բայց ներքաղաքական դաշտի ընդհանուր ճարտարապետությունը պետք է փոխվի։ Եթե կան անձինք, որոնք պատրաստ կլինեն գործող կուսակցություններից ձեռք բերել նոր մոտեցումներ, նաև վստահություն, դա միայն դրական կգնահատվի, բայց դա հեռանկարի հետ կապված խնդիր է, քանի որ դրա համար անհրաժեշտ կլինի առնվազն մի քանի ամիս, իսկ ավելի օպերատիվ խնդիրն է ունենալ կառավարություն, որը ունի տեսլական, ունի եռանդ, որը այսօր արդեն թեկուզ պրոֆեսիոնալ տեսակետից, չկեղտոտված լինելու տեսակետից կարող է ունենալ վստահություն և իրականացնել պետության անհրաժեշտ գործառույթները։ Մենք այդ գործառույթների իրականացման առումով ունենք շատ լուրջ խնդիր, և որքան էլ Պուտինը քաջալերում է եղած կառավարությանը և ուժեղացնում այսօրվա իշխանություններին, չեմ կարծում, որ դա այն աստիճանի է, որ նրանք կարող են լիովին վերականգնել երկրի ու պետության կառավարելիությունը։ Այսօր տեսնում եք մի ուժի, որը կարող է այդ հանձնառությունը իրականացնել։ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանդես եկող ուժերը չեն նշում այն քայլերը, որոնք անելու են իշխանության գալուց հետո։ Դրա համար էլ ասում եմ, որ այդպիսի ուժերի ձևավորման համար դեռ ժամանակ է պետք լինելու, բայց մեր հասարակության մեջ կարող են լինել անհատներ, որոնք իրենց առաջնահերթությունները տեսնում են ոչ թե քաղաքական պայքարում, այլ կոնկրետ հարցեր լուծելու մեջ և զբաղվելու այն բազմաթիվ խնդիրներով, որոնք ունեն այսօր։ Ակնհայտորեն այդպիսի անհատներ կան, և ես արդեն այսօր նույնիսկ ամաչում եմ կրկնել իմ պատկերացումը կառավարության մասին։ Մեզ այսօր պետք է չեզոք կառավարություն, դա կարելի է կոչել տեխնիկական կառավարություն, ժամանակավոր կառավարություն, ոնց հարմար է։ Ինչպես է գնահատում Արցախում նոր նշանակումները, երբ Մանեթ Հանդիլյանը նշանակվեց սոցապ նախարար և իր նախկին պաշտոնին վերադարձավ Վիտալի Բալասանյանը, որը շատ խիստ քննադատության էր ենթարկում Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Այստեղ մի քանի բան կարելի է արձանագրել։ Նախ, Արցախը վերջնականապես դուրս է եկել Հայաստանի պատասխանատվության գոտուց և հայտնվել է Ռուսաստանի պատասխանատվության գոտում և այն հակասություններին առանձին անձանց հետ, որ ունեն Հայաստանի իշխանությունները, արդեն արդիական չեն, և այլևս այդ պետական գործիչները
քաղաքական գործիչները, որոնց այդ խնդիրներ կան, կարող են զբաղեցնել պաշտոններ Արցախում։ Այստեղ Երևանը որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Երկրորդ, մենք այս վերջին ժամանակներում, երբ տեսանք Արայիկ Հարությունյանին որպես պետական գործիչ, համոզվեցինք, որ նա պատրաստ է ցանկացած գործողության։ Դա ակնհայտ դարձավ և Արցախում նախագահական ընտրություններից անմիջապես հետո, երբ ինքը իր հիմնական հակառակորդներին առաջարկեց բարձր պետական պաշտոններ և փոխզիջումների պատրաստակամություն դրսևորեց նաև այսօր, երբ իր մեկ քաղաքական հակառակորդին փոխարինեց մեկ այլ հակառակորդով նույն պաշտոնում։ Նկատի ունեմ, որ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում Սամվել Բաբայանը փոխարինեց Վիտալի Բալասանյանով։ Ինչ վերաբերում է Մանե Թանդիլյանին, Արցախում նախարար նշանակելուն ապաստա այլ պատմություն է։ Մանե Թանդիլյանը իրեն դրսևորել է որպես սոցիալական ոլորտի բավականին հմուտ մասնագետ և այդ հարցերով հետևողականորեն զբաղվող անձ։ Հենց հաշվի առնելով այն, որ սոցիալական խնդիրները առաջնայիններից են Արցախում, իր նշանակումը հենց այդպես է մեկնաբանում. մի մարդ, որ կարող է արդյունավետորեն լուծել խնդիրները։ Դրանից կախված է նաև իշխանության կայունությունը, որովհետև իշխանության նկատմամբ վստահությունը պայմանավորված է լինելու նրանով, թե որքանով արդյունավետ են լուծվում սոցիալական խնդիրները։ Ես հույս ունեմ, որ Մանե Թանդիլյանը կկարողանա այդ խնդիրը լուծել։ Այսինքն, Մանե Թանդիլյանի նշանակումը լրիվ այլ տրամաբանության մեջ է և տարբերվում է Վիտալի Բալասանյանի նշանակման տրամաբանությունից։Որ սահմաններով եք ճանաչում Արցախը, երբ նշում եք Արցախի տարածքների դեօկուպացիա, Թևան Պողոսյանը, արտաքին գործերի նախարարի։ Հայաստանի արտաքին գործերի նորանշանակ նախարար Արա Այվազյանը ելույթ է ունեցել ԵԱՀԿ նախարարական խորհրդի 27-րդ հանդիպմանը։ Նախարարը անդրադարձել է Արցախյան 44-օրյա պատերազմին և ուշագրավ հայտարարություններ արել։ Ըստ նախարարի, հակամարտության տարածաշրջանում տևական և կայուն խաղաղության ուղղված լուծումը ընդգրկում է Արցախի կարգավիճակը, հիմնված ինքնորոշման իրավունքի իրացման վրա։ Արցախի ժողովրդի անվտանգությունը Ադրբեջանի կողմից Արցախի տարածքների դեօկուպացիան, վերջերս տեղահանված բնակչության անվտանգ և արժանապատիվ վերադարձը իրենց բնակավայրեր, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանությանը։ Թեմայի շուրջ առաջին լրատվականը զրուցեց մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, ինչ դիտարկումներ ունեք արտաքին գործերի նախարարի ելույթի շուրջ, ինչքանով է հնարավոր հասնել Արցախի տարածքների դեօկուպացիային։ Ուրախ եմ, որ հարցը ելույթում բարձրացվել է, բայց խնդիրը այն է, թե մենք ինչ պետք է անենք այդ դեօկուպացիային հասնելու համար։ Այսինքն, չպետք է միայն հայտարարություններ անենք, այլ պետք է կառուցենք այնպիսի ունակություններով Հայաստան, որը կվերադարձնի Արցախից բոլոր գողացված տարածքները։ Շատ լավ է, որ դրա մասին բարձրաձայնվում է։ Հարցը այն է, մենք դա միայն նման ելույթների ժամանակ ենք ասելու, թե ամեն անգամ, երբ Ալիևը հոխորտա։ Մենք կպատասխանենք, ընդ որում ոչ միայն արտգործ նախարարը։ Մենք գիտենք, որ այս տարածքները հայկական են, իսկ հիմա ադրբեջանցիները եկել են ինչ-որ GPS-ի մասին են խոսում։ Գաղափարը լավն է, ես հիմա ուզում եմ տեսնել, թե նույն արտգործ նախարարը բացի խոսք ասելուց, ինչպես է դա պատկերացնում, ինչ գործողություններ պետք է իրականացնենք, որ դրան հասնենք, ինչպես ենք կարողանալու մեր ազգային միասնականությունը պահել դրան հասնելու համար։ Ես շատ ուրախ կլինեմ, որ նույն արտգործ նախարարը նշի, որ այսօրվա գործող իշխանության կառավարության արկայությունը որևէ կերպ չի նպաստում այն իրական հիմքերին, որը իր ասած գաղափարները կյանքի կկոչվեն։ Այսօրվա իշխանությունը չի կարող ապահովել իր կողմից արտասանած դեօկուպացիան։ Հարցը հետևյալն է. Եթե դու նոյեմբերի 9-ի համաձայնագրով հանձնում ես այդ տարածքները, ինչպես կարող ես հետո պնդել, որ դրանք օկուպացված են։ Հարցը շատ ճիշտ է, խնդրում եմ հարցեք այդ համաձայնագիրը ստորագրողին։ Ուզում եմ հարցնել, դիվանագիտորեն դա ճիշտ ձևակերպում է։ դիվանագիտորեն ասել չասելու խնդիրը չէ, ես նորից եմ ասում, ուրախ եմ, որ այդ հարցը բարձրաձայնվել է, բայց թույլ տվեք իրական գործողություններով տեսնել, թե դրան ինչպես հնարավոր է հասնել։ Առաջին գործողությունը պետք է լինի այս իշխանության հեռանալը։ Հայաստանի առջև պետք է բացվի նոր հնարավորություն, նոր բանակցողով, որոնք կկարողանան նոր մոտեցումները կյանքի կոչել։
Այսօրվա գործող իշխանության հանդեպ Ալիևի վերաբերմունքից հասկանալի է, որ որևէ բանակցություն չի ստացվելու։ Ալիևն է չէ ասում, Փաշինյան, ուր ես, գոյություն չունես, մենք որևէ պատասխան լսել ենք, ասում է, չկա այլևս Ղարաբաղի հարց։ Հիմա երբ իրենք ասում են Արցախի տարածքների դեօկուպացիա, Արցախը որ սահմաններով են ճանաչում։ Արդյոք դուք ճանաչել եք Արցախը և որոնք են այդ սահմանները։ Այսօրվա Հայաստանի իշխանություններին հարցնում եմ, որոնք են ձեր պատկերացրած Արցախի սահմանները և որոնք պետք է դեօկուպացվեն։ Պարոն նախարար, որպես գաղափար միգուցե ճիշտ ձևակերպում է, բայց որ ասում եք դեօկուպացիա, որ տարածքներով։ Դուք այս փուլում Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը իրավիճակից երկ համարում եք։ Ես հիշում եմ, որ այսօրվա գործող իշխանությունը ասում էր, պատերազմի դեպքում կճանաչի։ 44 օր տևեց պատերազմը, եթե Արցախը Հայաստան է, հիմա Արցախից են հողտվել, թե Հայաստանից։ Միգուցե նախարարը պետք է ասեր Հայաստանից օկուպացված տարածքները։ Այդ բոլոր հարցերը պետք է դարձան հանրային քննարկման դիսկուրս։ Պետք է հստակեցնեն, որ տարածքների մասին է խոսքը, որոնք են համարում դեօկուպացված։